կարևոր դուք վերացային մասնակցում եք, խնդրեմ ձեր խոսքը։ Տեսեք, փորձեմ հենց Սյունիքին գալ ուղակի սկզբից, դեռևս 98 թվականից, այս ծրագիրը Արցախը հանձնելու, բոլորս գիտենք, որ դա Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ՀՀՇ-ի ծրագիրն է, եւ հենց այդ էր պատճառը, որ սպալապետը խրախուսեց, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տա։ Ինչին այսօր ազգային ժողովում անվանում են հեղաշրջում, այո, միջայլոց, եւ շարունակական տարածվող են լուրերը, որոնք տարածվել են Լևոն Տեր-Պետրոսյանի թիմի, Նիկոլ Փաշինյանի, Սոքյասյան Խաչիկի եւ մնացած բոլորի կողմից, որ երկրորդ նախագահը եւ երկրորդ նախագահին կապելու հոկտեմբերի 27-ի գործընթացի հետ ուղղակի պետք է մի հատ երրորդ դասարանցու տրամաբանություն, որպեսզի հասկանանք, թե ում էր պետք Վազգեն Սարգսյանի չլինելը, որտեղ Վազգեն Սարգսյանը սպարապետը դամ այն պերսոնաներ եւ իր թիմը, ովքեր թույլ չէին տալու Արցախի հանձնումը եւ վերանալը Վազգեն Սարգսյանի, շատ ձեռնտու էր Լևոն Տեր-Պետրոսյանի միայն, ով որ կիրագործեր այն գործընթացները, որը այսօր Նիկոլ Փաշինյանը իրագործեց։ Մի րոպե պատկերացրեք, որ սպարապետը հիմա կենթանի լիներ, համոզված եղեք, որ քոր դանակով Նիկոլ Փաշինյանի վիզը կկտրի։ Փաստը մի ուրիշ բանում են, չգիտեմ, համոզում, որ փաստորեն եթե Վազգեն Սարգսյանը չկա, այդպեսի մեկը չկա, որ այս ամեն ինչը իր երկրորդ կանգնի եւ այս շաղալներին, հա, դիմադրին։ Տեսեք ինչ է տեղի ունենում, որից հետո շարունակական տեղի ունեցան process-ներ, որ բոլոր հայերենիքի ջատագովներին, բոլոր հայերենացերների վրա սկսվեց կամ կոմպրոմատներ հայտնվել, կամ արդեն հուշոտ ձերբակալություններ տեղի ունենալ։ Ինչ է այսօր տեղի ունեցավ Սյունիքում, ձերբակալվեցին բոլոր Վազգեն Սարգսյանները, ովքեր որ Սյունիքը պաշտպանել էին, որպեսզի Սյունիքը հանգիստ հանձնվի Ադրբեջան։ Հիմա տեսեք, Ռոբերտ Քոչարյանը Վազգեն Սարգսյանի թիմից էր այն ժամանակ, Վազգեն Սարգսյանն էր հրավիրել Ռոբերտ Քոչարյանին, եւ եկեք հիշենք, որ 98 թվականին Ռոբերտ Քոչարյանը դեռ Պուտինի ընկերը չէր, դեռ Պուտին չկար եւ այլեւալ։ Նա մարդ էր, ով Արցախից եկել էր Հայաստան, ինչո՞ չափով մոլորված, որտեղ նոր շրջապատ, նոր իրավիճակ, որտեղ պետք է իր վրա դրված է շատ մեծ պարտականություններ, որը ինքը պիտի կարողանար այդ մարտահրավերներին, հա, ընդառաջ գնալ։ Եվ միակ մարդը, միակ թիմը, ով որ պաշտպանում է Ռոբերտ Քոչարյանին եւ դուք եք ալի, ասենց ասեմ, հա, մեջքեր կանգնում, դա Վազգեն Սարգսյանն էր եւ ամենակիչը Ռոբերտ Քոչարյանն է ձեռնատու Վազգեն Սարգսյանի չլինել։ Իսկ ամենաշատը Լևոն Տեր-Պետրոսյանին։ Եվ բոլոր դրամաբանող մարդիկ կհասկանան, որ երբ որ ինչ-որ իրադարձությունա տեղ ունենում, թի պատճառը հետ ավանկային կապերը գտնես, հասկանաս ու մեր ձեռնատու մոտիվացիաները գտնես, նոր հետո ինչ-որ բանում մեղադրես։ Մեղադրել Ռոբերտ Քոչարյանին միայն այն բանի համար, որ ինքը այն ժամանակվա հանրապետության նախագահն ըղե, իմիջիայլոց, ով որ ես հիշում եմ, որ շատ հերոսաբար է տորերին իրան պահեց, առանց ենքի մտավ տերորիստների մոտ, չէ՞, ազգային ժողովը մտավ եւ այլեւալ, եւ փորձեց իրավիճակը լուծել, որտեղ մեծ պատերազմի կանխաբան կար, քաղաքացիական հանդարումների սկիզբ էր դրված, հա, այնտեղից զորքերն էին եկել Երևան, հա, արդեն բորբոքված գեներալներն էին բորբոքված, որ սպարապետին սպանել են եւ այլեւալ, եւ կարող է շատ մեծ ընդհանուններ էր Երևան, որը կանխվեց։ Դες էս գիծը պահվել է շարունակաբար, եւ քանի որ Վազգեն Սարգսյանի հետնորդներից մեկը դա Ռոբերտ Քոչարյանն էր, այդ հայերենի հայրենասիրության մասով Ռոբերտ Քոչարյանը հենց թիրախ դարձավ, եւ մարտի 1-ի դեպքերը կանխելուց հետո, որը նույնպես միտված էր Արցախը անցնելու, ինչ իրենք ընդունեցին հրապարակային, էլ ասում են իրենց փոքր նորահայտ շարքաններից մեկը շատ կոնկրետ ասում է դրա մասին։ Հենց այս խնդիրը, որ իրենց միտումները հայրենասիրական չեն եւ իրենք կարող են այդպիսի պրոպուսկներ տալ։ Մարտի 1-ին Ռոբերտ Քոչարյանը կանխեց այն, ինչ որ մենք այսօր տեղի ենք ունենում, եւ հենց այս պատճառը, որ 2018 թվականին մերժելով Սերժին, հա, երրորդ նախագահին, այս բանդան եկավ իշխանության եւ առաջինը ինչ արեց, դա ձերբակալեց Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն այս ստրատեգիան, որը մինչև այսօր ձգվում է, այսօր ձերբակալում են Սյունիքի բոլոր հայրենասերներին։ Այս ստրատեգիան, որը մինչև այսօր ձգվում է, դա այլևս կասկած չի հարուցում, որ Նիկոլ Փաշինյանը պիտի կատարածի Լևոն Տեր-Պետրոսյանի պլանները,
Եվ իր կատարածում հաջողությամբ, այսպես ասեմ, հա, այս հանձնումը հայրենիքը Ադրբեջանի, մենք սա տեսնում ենք բազմաթիվ խնդիրներում, տեսեք, բանի Տիգրան Կերտի ճանապարհ ասֆալտապատել է մինչև Տիգրանակերտ եւ հաստատ հանգծված հատվածը, որտեղ GPS-ը ցույց է տալի, որ դա անկլավի, հա, տերիտորիա Քյարքի անկլավն է, դեռևս 2019 թվականին այո, եւ 16-ին դրել են ծոցը, ասել են քնի, միջև դե Նիկոլը չունի սրբություն, ինքը հանձնել է իշխանության ու այդ ամեն ինչը հանձնել է, սկսեց ասֆալտապատել 2019 թվականին սկսեց ասֆալտապատել, դեռևս պատերազմ չկար, դեռևս անկլավների մասին խոսակցություն չկար, բայց այդ ծախսը չարեց այն հատվածի վրա, որը այսօր, հա, ասում է, որ հանձնելու է ադրբեջանցիներին։ Ինչ վերաբերում է այսօրվա ոհմակի